nějaký nevzrašek. Nedávaj ti malá reči, je se moc vyvádá, no ty to náče do šadáku, vejdu. Povedl to nějak vejdu malá reči. Գորիսի համար 3 միկրոավտոբուսի վարորդ Կամո Մաշուրյանին քաղաքի բոլոր բնակիչներն են ճանաչում։ Երթուղային էլ սովորաբար անվանում են Կամոյի մարշրուտկա, երթուղու համարը հիշատակելու փոխարեն։ Գրեթե նույնն է վիճակը նաև քաղաքում գործող մյուս 2 երթուղայների դեպքում։ Կամո նորվա ընթացքում 30 անգամ պտտվում է քաղաքով, վերջին պտույտը 18:39-ին է։ Ասում է դրանից հետո քաղաքում կյանքն ասես ավարտվում է։ Բանը սարգած ասեք, այդպես էլ գորոլ է քի մի հաստատության։ Լավ, թանկ երկար ու ժամը մի կարոս է շորտալի։ Իսա կարգման եք ես ու դառնա մեր կարոս է զենտա մեր կարոս։ Դեն դա խնել դիգնանի մտի բանվա կամ մի տեր չկա կենդա։ Չտա, ես ես դեսքանի ասանո կագրիկի։ Բարձ, մամա իտերը քիծած է։ Չէ, գետ կը։ Քիծած է երոնեմի։ Եթե մեզ դա դրամ տունես խաձը։ Մի կողմից վարորդներն են դժգոհում, որ ուղևորներ չկան, մյուս կողմից էլ ուղևորները, որ հատկապես երեկոյան ժամերին տրանսպորտ չի աշխատում։ Կիրակի օրերին ևս հանրային տրանսպորտ չի գործում, ճանապարհները քարուքանդ են, վարորդները մինչև շաբաթ աշխատում են կիրակի ջարդված օրոքում։ Շաբաթ աշխատում է, կիրակի էր, մաշինի սպասարկում ա, հետո ուշքի շաբաթ չի մեր տլանը դուրկյան։ Շաբաթ օրը մենք լրիվ տակ ենք տա։ Ոտե մեր տրանսպորտային, տրանսպորտի փողը շատ իժեն է։ 50 դրամա վազեք Հայաստանում թե սպեն չկա, 50 դրամա գորիս։ Ոնե աղա պասիսյան 170-80-ա որ պիտ գորիսում 50 դրամա։ Քաները հայնենա արգումա մեծերի են փոքրերի ես իշտերը գամի ես իշտերը գամի Վերջին տարիներին Գորիսի հանրային տրանսպորտի վիճակը մի փոքր բարելավվել է։ Նոր միկրոավտոբուսներ են երթուղի դուրս եկել։ Քաղաքի տարբեր հատվածներում նաև կանգառներ են տեղադրվել։ Ուղևորները, սակայն, սովորության համաձայն վարորդներին խնդրում են մեքենան կանգնեցնել այս կամ այն Գորիսեցու տան մոտ, հասցեներ հիշելու անհրաժեշտություն գրեթե չի առաջանում։ Վարորդ Կամոն չի հոգնում աշխատանքից, ասում է միակ դժգոհությունն այն է, որ քաղաքի կենտրոնում հանրային տրանսպորտի համար նախատեսված տեղում այլ մեքենաներ են կանգնում։ Մի քանի անգամ դիմել են ճանապարհային ոստիկանություն, սակայն հարցը չի կարգավորվում։ Ես նոմայրը ստապավելու ուղեղակ ադեղ։